Հարգելի պարոն քաղաքապետ, Երևանի ավականու հարգելի անդամներ, օրակարգի 9-րդ հարցով ձեր քննարկմանն են ներկայացվում Երևան քաղաքում աղբյուր հուշակոթող տեղադրելու վերաբերյալ համաձայնություն տալու մասին ավականու որոշման նախագիծը։ Համաձայն որի առաջարկվում է տալ համաձայնություն Երևան քաղաքի Օղակաձև զբոսայգու 4-րդ հատվածում Ալեք Մանուկյան փողոցի եւ Տիգրան Պետրոսյանի անվան շախմատի տան ետնամասին հարող կանաչապատ տարածքի կենտրոնական մասում ազգային արժանապատվության ասպետներին նվիրված աղբյուր հուշակոթող տեղադրելու համար։ Երևանի քաղաքապետին ընդդիմել Հայոց ցեղասպանության կազմակերպիչներին իբրև արդարադատության հատուցում վնասազերծումն իրականացրած մեր վրիժների ժառանգների ներկայացուցիչները խնդրելով, որ Երևան քաղաքում տեղադրվի նրանց հիշատակը հավերժացնող խորհրդանշական հուշակոթող։ Նախաձեռնությունը ընդունվել է Երևանի քաղաքապետարանում եւ որոշման նախագիծը անցել է տևական բազմաբնույթ ընդհացակարգով սահմանված, կանոնակարգով սահմանված, անհրաժեշտ եւ հավելյալ բոլոր փուլերը։ Կայացել է նախ հանրային մեծ քննարկում Գիտությունների ազգային ակադեմիայում, որին մասնակից են եղել Երևանի ավականու խմբակցությունների ներկայացուցիչներ, գիտնական պատմաբաններ, քննարկելով հարցը իր պատմական, քաղաքական բարոյահոգեբանական բոլոր տեսանկյուններից արձանագրվել է, որ միանգամայն արժանի է հավանության մեծ հայորդիների մեր ժառանգորդների այս նախաձեռնությունը, որին հաջորդել է նաև քննարկումներ Երևանի քաղաքապետարանի ավականու բոլոր խմբակցությունների հետ, ընդ որում ոչ մեկ անգամ բազմաթիվ քննարկումներ, հանդիպումներ նախաձեռնողների հետ, և քննարկումն իրականացվել է դարձյալ թվարկածս բոլոր ասպեկտներով։ Այս պահի դրությամբ նախագծի վերաբերյալ դրական կարծիք են հայտնել գրավոր Երևանի ավականու խմբակցությունների բոլոր խմբակցությունները, ինչպես նաև դրական կարծիք է հայտնել Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարարությունը։ Նախագծի քննարկման ընթացքում միևնույն ժամանակ հաշվի է առնել, որ իբրև խորհրդանշական հուշակոթող որոշակի մոտեցումներ քննարկվի նաև ավականու անդամների հետ։ Ի պատիվ նախաձեռնողների նրանք չեն ցանկացել ունենալու պորտրետային հուշարձան, քանի որ նեմեսիս գործողության մասնակիցները շատ են, ուստի նպատակն է եղել ի նշան մեր ազգային արժանապատվության կանգնեցնել համընդհանուր խորհրդանշական հուշակոթող եւ ընտրվել է հուշակոթող աղբյուրի տարբերակը։ Բազմաթիվ քննարկումներ են եղել հուշակոթողի վերտառության համար եւ ակադեմիական գիտահանրույթի հետ եւ ավականու անդամների հետ։ Ընտրվել է ազգային արժանապատվության ասպետներին նվիրված հուշաղբյուր անվանումը։ Էսքիզային բոլոր քննարկումները կատարվել են նախ առաջարկ է ներկայացվել Երևանի ճարտարագիտաշինարարական համալսարանի ճարտարապետաշինարարական համալսարանին համապատասխան ամբիոնին, որի մասնագետներն են մասնակցել, ինչպես նաև իր մասնակցությունն են ունեցել Երևան քաղաքի երկու նախկին գլխավոր ճարտարապետները՝ պարոն Մեսչյանը եւ պարոն Բարսեղյանը։ Վերջին քննարկում այս տեսանկյունից իրականացվել է պարոն Ճգնավորյանի մոտ, հաշվի են առնվել իմ քայլը խմբակցության կողմից ներկայացված բոլոր տեխնիկական դետալային բոլոր առաջարկությունները, ինչը ընդունվել է եւ ներկայացվել վերջնական տարբերակով։ Խոսքը հատկապես վերաբերում էր կանաչ մակերեսի եւ սալահատակ մակերեսի հարաբերակցությանը։ Պարոն Ճգնավորյանի ջանքերով այդ քննարկումն արցել է շատ արդյունավետ եւ կրճատվել է այդ հարաբերակցությունը ի օգուտ կանաչ գոտու։ Կրկնում եմ եւս մեկ անգամ, հարգելի ավականու անդամներ, հավելյալ բոլոր քննարկումներն է անցել այս նախագիծը։
Եվ նախագիծը իր ընդունման արդյունքում որևէ ազդեցություն եւ այլ իրավական ակտերում փոփոխության անհրաժեշտություն չի առաջացնում, ինչպես նաեւ որևէ ազդեցություն չի թողնում Երևան համայնքի բյուջեի վրա, քանզի նախաձեռնողները իրենք են ստանձնել այս հուշակոթողի իրականացման ողջ ֆինանսավորումը։ Համառոտ զուտ բովանդակային մասով։ Հարգելի պարոն քաղաքապետ, ավականու հարգելի անդամներ, 2009 թվականից այս դալիճում ընդունվել են շատ որոշումներ եւ հիշարժան եւ որոշումներ, որոնց հիշողության կամերալ հիշողության տևողությունը կարող է տևել ընդամենը հարցի քննարկումից հետո անցած ժամանակ ու վերջ։ Սա բացառիկ որոշում է։ Այս որոշման թիկունքում ընկած է 100 տարուց ավելի մեր ազգային կենթանի հիշողությունը, մեր ազգային ինքնության հանդեպ մեր արժանապատվությունը։ 1920 թվականի հունիսի 19-ից Արամ Երկանյանի կողմից իրականացված առաջի գործողությունից հետո անցել է 101 տարի։ 101 տարվա ընթացքում այս հիշողությունը ուղեկցել է մեր ժողովրդին, այս արդարադատությունը ուղեկցել է մեր ժողովրդին եւ արժանապատվության կենթանի մարմնացում, որպես այդպիսին, նստած են այսօր դալիճում Արամ Երկանյանի եւ Արտաշես Գևորգյանի ժառանգները, որոնք եղան այս մտաղացման նախագծի նախաձեռնողները։ Մյուս կողմից աշխարհի եւ ոչ մի անհատ եւ ոչ մի ատյան նրանց չորակավորեց որպես ահաբեկիչ, բացառությամբ երկու հայտնի պետությունների։ Ոչրագործությունը, ցեղասպանությունը, գիտեք բոլորդ, կազմակերպված էր պետականորեն, պետական հանցագործություն էր Օսմանյան Թուրքիայի կողմից։ Նույն Օսմանյան Թուրքիայի ռազմական տրիբունալը 19 թվականի հուլիսի 5-ին մահապատժի դատապարտեց 156-ից կազմակերպիչներից 11-ին։ Բայց այդ դատավարիչը եղավ ցեղասպանության մեր ողբերգությունից հետո ամենալկտի ցինիզմը մեր զոհերի, մեր պետության, մեր ժողովրդին, մեր ազգի արժանապատվության հանդեպ։ Նույն տրիբունալի աչքի առաջ, նույն Օսմանյան պետության աչքի առաջ կազմակերպիչները, որոնք պետական ամենաբարձրաստիճան այրերն էին Բաքվում եւ Կոստանդնուպոլսում, դուրս եկան երկրից, անթաքույց, հանգիստ սկսեցին իրենց կյանքը վայել Թիֆլիսներում, Բեռլիններում, Հռոմներում։ Ըստ էության այդ դատավճիռը ծաղր էր մեր մեծ ողբերգության վրա։ Եվ այս հերոսական հայորդիները ըստ էության կատարեցին այդ տրիբունալի վճիռը, մահվան դատապարտեցին մեր ցեղասպանության բոլոր կազմակերպիչներին անխտիր, պետական գործիչ բոլոր կազմակերպիչներին։ Սա համաժողովրդական վրիժառություն էր, անհատական վրիժառություն չէր, իրագործողներն էին անհատները, վրիժառությունը համաժողովրդական ցասումի եւ ամենակարևորը արդարադատության, արդար հատուցման եւ մեր ազգային արժանապատվությունը այդ մեծ ողբերգության, մեծ վիճակագրության համեմատ 2 միլիոն եւ մի քանի տասնյակ մարդ անհամեմատելի են իրար, իրագործեցին ի նշան մեր իսկ արժանապատվության, որ ապրում է մինչեւ այսօր։ Արամ Երկանյան, Սողոմոն Թեհլարյան, Միսակ Թորլակյան, Արշավիր Շիրակյան, Պետրոս Տեր Պողոսյան, Արտաշես Գևորգյան, Հակոբ Մելքումով։ Եվ ոչ միայն այս մարդիկ, նրանք ուղղակի գործողության իրականության իրականացնող ասպետներ են հիմնականում, բայց նրանց աջակցել են շատ ու շատ մարդիկ, իրենց ամենօրյա քրտնաջան, մահու բերան իրենց կյանքը տալով, վտանգելով, մահվան դեմ հանդիման, իրականացնելով այս բոլոր գործողությունները։ Պատական մարդիկ չէին, հարգելի գործընկերներ,
բոլորն այդ բարձր կրթության տեր, բարձր որակի անհատներ էին։ Խնդրում եմ կարդացեք նրանց հուշերը։ Մի քանի լեզուներ տիրապետող, բարձր կուլտուրայի տեր, ազնվական կեցվածքի տեր մարդիկ էին բոլորը։ Եվ պատահական չէ, որ նրանց աջակիցների մեջ էին այնպիսի գրականության ու արվեստի ռահվիրաններ, ինչպիսին Ավետիք Իսահակյանն էր և մեր մեծ քանդակագործ Արա Սարգսյանը։ Ասած այն է, որ այս որոշումը ավականու այս նախագծի ընդունման դեպքում ընդունվում է 100 տարվա կենդանի հիշողության ու արժանապատվության ակունքի վրա դարերի համար։ Մեծարգո քաղաքապետ, վստահեցնում եմ, որ սա լինելու է պատմական որոշում։ Եվ այս որոշման համար այլևս, քանի որ Երևանը հավերժի քաղաք է, մենք մեր արժանապատվության զգացումը հավերժորեն փոխանցում ենք մեր սերունդներին։ Արժանապատվություն, որի կարիք այսօր մենք պիտի զգանք ողնաշարով։ Մեր վտանգված արժանապատվությունը պիտի վերականգնենք, և դա ի խորհրդանշումն և ի հիշատակ մեր հայրենիների, որոնք ապացուցեցին, որ ազգը, մեր ազգը, հայ ժողովուրդը ունի սեփական ինքնության, սեփական արժանապատվության հանդեպ ներքին խորը պատասխանատվություն։ Աշխարհին ապացուցելու ոչինչ չունենք հիմա մենք, արդեն ապացուցվել է մեր արդարամտությունը, արդարադատությունը և արդարադատ վճիռը։ Մենք հիմա որդեգրելու ենք մեր արժանապատվությունը դարերի համար և մեր արժանապատվությունը որպես մեր ներքին պատասխանատվությունը ինքներս մեր հավիտենական գոյության համար։ Պարոն քաղաքապետ, մի խնդրանք ունեմ, եթե կարելի է։ Վստահ եմ, որ այս որոշումը կընդունվի, ձերիս կենդանի թարմ ստորագրելուց հետո պիտի խնդրեմ այս որոշումը պատշաճ ձևավորմամբ ձեր իսկ հանձնարարակով նոր թույլտվությամբ տեղադրվի Երևանի պատմության թանգարանի ամենաակնառու ցուցափեղկերից մեկում։ Շնորհակալ եմ այսքանը։ Շնորհակալություն, պարոն Արեան, խնդրում եմ հարցերի համար գրանցվել հարգելիներս։